Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն նախարար, պարոն Շալենբերգ, ողջունում եմ ձեզ ձեր այցը Երևան, Հայաստանի Հանրապետություն. Հատկանշական է և շատ ուրախալի, որ այս այցը համընկնում է մեր երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի հետ, և ուրախությամբ պիտի նկատեմ, որ այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ համատեղ ծրագրեր են իրականացվել, կա քաղաքական և տնտեսական և մշակութային երկխոսության և համագործակցության լուրջ փորձ. Անշուշտ մենք չենք իրացրել այն ողջ ծավալի ներուժը, որը կա մեր երկու երկրների միջև հարաբերություններում, և մեծ հույս ունեմ, որ այս այցը խթանքը հանդիսանա, որպեսզի այդ ուղությունով առաջ շարժվենք, անցնենք հաջորդ փուլին մեր հարաբերությունների միջև, և այս առումը ուրախալի է նկատել, որ պարոն Շալենբերգի պատվիրակությունը ուղեկցում է լուրջ ավստրիական բիզնես պատվիրակություն, և մենք այստեղ վաղը ունենք բիզնես ֆորումի, հայ-ավստրիական բիզնես ֆորումի բացում և աշխատանքներ, և նաև ուզում եմ ևս մի հատկանշական փաստ ներկայացնել. Մենք այս այս ընթացքում համատեղ կբացենք ավստրիական զարգացման գործակալությունը Երևանում, գրասենյակը Երևանում, և այս գործակալությունը ևս կլինի այն կարևոր միջոցներից, ճանապարհներից մեկը, որով մեր համագործակցությունը կշարունակվի։ Ուզում եմ մեր գործընկերներին ձեր թույլտվությամբ, պարոն նախարար, տեղեկացնել, որ մենք քիչ առաջ ունեցել ենք համատեղ զրույց քննարկում, որտեղ անդրադարձել ենք և երկկողմ հարաբերություններին, և տարածաշրջանին, և ընդհանրապես աշխարհում տեղ ունեցող վերջին իրադարձություններին, զարգացումներին։ Ես սկսվել եմ նախարար Շալենբերգի հետ մեր տարածաշրջանում տեղ ունեցած զարգացումներին, և Լեռնային Ղարաբաղի առնչությամբ, և Հայաստան-Ադրբեջան սահմանին վերաբերող բոլոր խնդիրների հետ, և նաև Հայաստան-Թուրքիա երկխոսության վերջին զարգացումների մասին եմ տեղեկացրել։ Ուրախությամբ պիտի նկատեմ, որ պարոն Շալենբերգ, և հուսով եմ, և վստահ եմ, նա ինքը ևս իր խոսքում կնշի, միանշանակ ողջունում է և սատարում է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատ և համանախագահության ջանքերը կարգավորում գտնել Լեռնային Ղարաբաղի դեռ չլուծված հակամարտությանը, ինչպես նաև իրաջակցություն է հայտնում բոլոր հնարավոր և եղած գոյություն ունեցող հումանիտար խնդիրների լուծմանը, ինչպիսիք են մեր հայ ռազմագերիների հարցը և մշակութային հուշարձանների պահպանման և մատչելության հարցը, և մնացյալ բոլոր հարցերում։ Չեմ ուզում ձանձրացնել ձեզ, մենք հնարություն կունենանք այսօր նաև հարցերի պատասխանելու, համեցեք խնդրում եմ։